Ողջույն, Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն են, ՑՍԴ Թագուհի Մանուկյանը։ Հայաստան-Կիպրոս ընկերական հանդիպումն ավարտվել է ոչ ոքի։ Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում կայացել է Հայաստան-Կիպրոս ընկերական հանդիպումը։ Առաջին խաղակեսի ավարտին մոտ 43-րդ րոպեին Անդրեաս Կարոյի գոլի շնորհիվ Կիպրոսի հավաքականին հաջողվել է բացել հաշիվը։ Թիմերն այս հաշվով էլ գնացել են ընդմիջման։ Երկրորդ խաղակեսի 51-րդ րոպեին Հայաստանի հավաքականի նորեկ հրանտ Լեոն Ռանոսը հավասարեցրել է հաշիվը, այնուհետև 8 րոպե անց Ռանոսը դուբլ է ձևակերպել։ 83-րդ րոպեին հյուրերին հաջողվել է հավասարեցնել հաշիվը, գոլն իր ակտիվում գրանցել է Դիմիտրիս Քրիստոֆին։ Հայաստանի հավաքականը հաջորդ հանդիպումը կանցկացնի հունիսի 16-ին։ Եվրո 2024 ընտրական փուլի շրջանակներում ընտրանին արտագնախաղում կմրցի Ուելսի հավաքականի հետ։ Բացվել է Երևանի Շենգավիթի համալիրի մարզաձևերի մարզադպրոցի մեծ մարզադահլիճը։ Շենգավիթի համալիր մարզաձևերի մարզադպրոցում համայնքային միջոցներով 2022 թվականից մեկնարկած հիմնանորոգման ծրագիրը իրատեսական դարձրեց տասնամյակների կուտակված խնդիրների լուծումը։ Այս մասին հայտնում են Երևանի քաղաքապետարանից։ Փուլ առ փուլ իրականացվող նախագծի շրջանակում նոր ու հարմարավետ պայմաններ են ապահովել նաև մարզական օջախի մեծ մարզադահլիճում։ Շենգավիթ վարչական շրջանի միջոցներով էլ մարզադպրոցի տարածքում շահագործման է հանձնվել թենիսի երկու նոր խաղադաշտ։ Կարեն Խաչանովը հաղթեց աշխարհի 3-րդ ռակետին և դուրս եկավ 4-րդ եզրափակիչ։ Ռուսաստանը ներկայացնող հայ թենիսիստ Կարեն Խաչանովը դուրս եկավ Մայամիում ընթացող ATP 1000 մրցաշարի 4-րդ եզրափակիչ։ 1-8 եզրափակիչի խաղում համաշխարհային դասակարգման 16-րդ հորիզոնականը զբաղեցնող Խաչանովը հաղթել է աշխարհի 3-րդ ռակետին՝ Հույն Ստեֆանոս Ցիցիպասին, փոխանցում է Arm Sport-ը։ Թենիսիստների հանդիպումը տևել է 1 ժամ 34 րոպե և ավարտվել Խաչանովի հաղթանակով 2 սեթում 7-6, 6-4։ Մրցաշարի 1/4 եզրափակիչում Խաչանովը կխաղա Ֆրանսիսկո Չերունդոլո Լորենցո Սոնեգո խաղի հաղթողի հետ։ Շախմատի Եվրոպայի առաջնությունում հայ 3 շախմատիստներ հաղթել են իրենց մրցակիցներին։ Ավարտվել է Եվրոպայի կանանց 23-րդ առաջնության նախավերջին 10-րդ խաղափուլը։ Հայաստանի ներկայացուցիչներից հաղթել են Էլինա Դանիելյանը, Մարիամ Մկրչյանը և Լիլիթ Մկրչյանը։ Մարիամը պարտության է մատնել ադրբեջանցի շախմատիստուհի Գյունայ Մամեդզադեին։ Անա Սարգսյանի խաղը ավարտվել է ոչ ոքի արդյունքով։ Էլինա Դանիելյանը և Անա Սարգսյանը 10 հնարավորից վաստակել են 7 միավոր և համապատասխանաբար զբաղեցնում են 6-րդ և 9-րդ հորիզոնականները։ Լիլիթ Մկրչյանը և Մարիամ Մկրչյանը վաստակել են 6.5 միավոր և համապատասխանաբար զբաղեցնում են 15-րդ և 18-րդ հորիզոնականները։ Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն էին, ՑՍՏ-ի Թագուհի Մանուկյանը, շնորհակալություն։